ասացես։ Ես ո՞նց ես զանգել։ Դե ասացի կնոջը շատ են, կարոտե ասացին, որ տենցա գնա։ Չեմ հավատում։ Ես էլ չեմ հավատում։ Հետո Սամոյին տեսա, ամեն ինչ կպատմեմ քեզ։ Բարի գնանք ներս, հետո դուրս գանք հոսակու բանտը։ Մանոյան, լսում եմ։ Հրդեհի վայրն արդեն երկու անգամ խուզարկել ենք։ Ոչ մի բան չկա, բայց այն վայրը, որտեղ որ պահել են Լյուսին, կարծում եմ լավ չի խուզարկվել Սարգսյանի ժամանակ։ Չգիտեմ այդտեղ ինչ է գտնելու, բայց դա էլ արեք։ Այսինքն ոչ մի պայման չեն դրել։ Չէ, առանց նախապայման ուղղակի ողոքի հետ ավերծրու լուսը։ Ես մի տեսակ կասկածելի է։ Դե, չգիտեմ, երևի լավ չեմ ծեծել։ Սա ինչ։ Ես Մարին դուրս եմ գալիս, հիմա կարող է գիշերը չգանք։ Լավ, եթե Մարին հետ է տա, ուրեմն սխալ բան չես անի։ Պահակազա։ Մարին, մտածում եմ կարող ա սխալ ենք անում, պետք ա Արսենին ասենք նամակի համար։ Չգիտեմ, տիկին Սոֆա, բայց արդեն դուրս են գալիս, կարծում եմ իմաց չկա։ Վստահ ես? Միևնույնն է, հիմա դուրս են գալու, ժամանակ կունենանք մտածելու։ Լավ։ Ամեն դեպքում ես ոչ մի բան չեմ ասի Արսենին, եթե դուք ճիշտ կհամարեք, դուք ասեք։ Ես ներկևում եմ։ Ես գիտեի, որ դու զանգելու էիր։ Չէ, չգիտեիր, որովհետև չգիտես ինչ եմ ասելու։ Դե ուրեմն արի հանդիպենք։ Արիք, դու ինչ շատ ես օգնել ժամանակին, ու ես քեզ իսկապես շնորհակալ եմ դրա համար։ Ուղղակի դու այնքան վատություն ես հիմա անում, որ քարած ամեն մի լավ բան արժե զրկվում։ Ես երկար եմ մտածել, հա, հնարավոր է ես մեղավոր եմ քո առաջ։ Ես քեզ հույս եմ տվել, կամ մտածում ես, որ խաղացել եմ քո զգացմունքների հետ, բայց ես երդվում եմ, նման բան չկա, ես մտածված ոչ մի բան չեմ արել։ Հա, բայց արել ես, չէ։ Անկեղծ ես քեզանից հիմա ներողություն եմ խնդրում։ Ուղղակի իմացի, որ քո արած ախր մարդկային չի, դու վնասում ես բոլորին, ու այդ թվում նաև քեզ։ Հա, հնարավոր է դու այդ չես նկատում, բայց դու պատասխան ես տալու դրա համար։ Չէ, ես իհարկե չեմ ուզում, որ քեզ ինչ-որ վատ բան լինի, ուղղակի կյանքում միշտ է տենց, մենք բոլորս պատասխան ենք տալիս մեր արածների համար։ Ես սպասում եմ քեզ։ Արսենը հիմա ազատության մեջ է, ու դա քո համար պիտի նշան լինի, որ
անկախ բոլոր դժվարություններից միևնույնն է արդարությունը հաղթում է։ Ուղղակի հեռու ունա ինձանից։ Համարի, որ ես իմ չարչարանքներով արդեն վճարել եմ քո արեծլավությունների դիմաց։ Սխալ ես, Մարի, շատ սխալ ես։ Այնքանով, որ դու մտածում ես, որ աշխարհը շատ արդար է, թե աշխարհը արդար լիներ, այսքան վատը չէր լինի։ Ալիք լավ մնում։ Դու շուտով կհամոզվես, ոչ թե արդարությունն է հաղթում, այ ես եմ հաղթում։ Իմացար։ Հիմա ինչ ես ուզում Ալիկա։ Ֆրանսֆրա միշտ նստի։ Ես հետ եմ գնում։ Նստի քեզ ասում եմ։ Արդյոք հիմա ես քեզ աննախադեպ հնարավորություն եմ տալիս, որ դու խոստովանես, ու քեզ կալֆետ կողանալու սրոկ կտա։ Շատ շուտ քեզ տեղից դուրս կանեն, հավատա։ Կլուսաբան ես։ Հիմա քննիշն է գալու, ու դու իրեն պետք է ասես լրիվ ուրիշ բան, այսինքն պետք է խաբես նամակի բովանդակությունը, որ մեջը գրած է եղել։ Ո՞վ գտնեն այդ բանը, Ալիկա։ Չեն գտնի, եթե գտնելու լինեին, արդեն կգտնեին։ Ես ամենավերջի լավությունն եմ քեզ անում։ Ասա։ Նամակի թեման ճշտվել է, մայրը ստացելու ստորագրել է, խուզարկության ժամանակ նամակը չի հայտնաբերվել տանը։ Ես հիմա Արտակինն եմ հարցաքննում, թե պետա ինձ շատ քիչ բան կտա։ Հա, քիչ է օգնելու, բայց կարող է դրա հետ մի ուրիշ բան պարզվի։ Հույսս էտ է, ու մի բան էլ, Լուսիի պահվելու վայրից էլի իրեր են գտել, ուղարկել են փորձաքննության։ Սպասում եմ։ Լավ։ Արս, ինձ թվում է տրամադրությունը պիտի լավ լինի, որովհետև վերջապես բանտից դուրս ես եկել։ Հիշում ես չէ, որ ասում էի քեզ հարցեր ունեմ։ Հա, հիշում եմ։ Ասա, ինչ է արել։ Չեմ ուզում նեղացնել։ Ինչ ինձ բան ես ասելու, որ ինձ նեղացնելու ես։ Դու, Ալիկը, բացի հարցակնություններից ու բանտից հանդիպել եք ուրիշ տեղ։ Ինչ ես հիմա այդ հարցնում։ Իսկ ինչի ուրիշ չես պատասխանում։ Ինչ-որ բան կա, որ ես պիտի չիմանամ։ Մենք հանդիպել ենք մենակ հարցակնությունների ժամանակ։ Բացի հարցակնությունների։ Չեմ հասկանում, ինչ-որ բան է եղել։ Ես չեմ հասկանում, ինչի ես խաբում ու շարունակում պաշտպաներ այդ անասունին։ Սիրտը ցավում է իր համար։ Արսեն, ինչ ես խոսում։ Գիտես այդ սենյակում ինչի եմ լեշը բռել։ Որովհետև նկարներ էր ցույց տալիս։ Ձեր հետ համատեղ նկարները։ Արսի, ես երդվում եմ, հիմա չեմ հասկանում, ինչի մասին ես խոսում։ Դու հիվանդանոցում քնած էիր, իրա ձեռը բռնած։ Ու գիտես ինչ էր ակնարկում,
որ պատահական չի, որ առաջին իրան ասելու խո մասին ասել։ Ես հույս ունեմ, որ դու չես հավատացել այդ ցինդաբանություններին։ Մի անգամ էլ եմ ուզում հարցնել, ինչի մասն է խոսքը։ Դու նախորդ քո ցուցմունք տալու ժամանակ ասել էիր, որ Արսենի հետ հանդիպել եք ու Լուսի տեղը կասեք, ինչ որ բանի դիմաց։ Նախկին ցուցմունքը սուտ եմ ասել, իսկ հիմա ուզում եմ ասեմ են ինչ կա իրականում։ Լավ մտածի, մի քանի անգամ սուտը կրկնելուց հետո ճիշտը կորցնում է իր արժեքը։ Իրավունք ունի ցուցմունքը փոխելու, ճիշտ է։ Հատկապես եթե որոշել է ճիշտ ասի։ Ձեզ ճիշտն է չէ պետք։ Լսում եմ։ Արսենը մեր հետ կապի մեջ է եղել, նույնիսկ եկել անդեղ, որտեղ մենք Լուսին ենք բանում։ Իրան էլ էր պետք, որ Լուսին իրանցից մի քիչ հեռանա։ Բայց ոչ մենք, ոչ էլ ինքը չէինք ուզում, որ Լուսին մահանա։ Իսկ նամակը։ Իսկ նամակով խոսացել ենք նրա համար, որտեվ ես չէի ուզում ոչ հեռախոսով խոսեի, ոչ հեռախոսով գրեի։ Իմ ապահովության համար։ Մեր հետագա պլանները ես նամակով եմ փոխանցել։ Իսկ ինչպես կարող ես ապացուցել, որ Արսենը եղել է հենց այդ տեղում։ Այդ դրա ապացույցը չունեմ։ Արս, խնդրում եմ, մի բան ասա։ Երկե չեմ հավատում, որ հավատ այստեղ կանգնած կլինեի։ Բայց ինչի ինչ ես ասել, ինչի ես թույլ տվել, որ գա գնա։ Հա, Ալիկը գնացել է գնա, բայց դու շատ լավ գիտես, դա ինձանից կախված չի։ Ես ուղղակի քեզ չեմ ասել, որովհետև չեմ ուզեցել քո համար նոր խնդիրներ ստեղծեմ, բայց դա չի նշանակում, որ ես խրախուսել եմ իրա գալ գնալը։ Այդ քեզ չի արդարացնում, դու թույլ ես տվել, որ ինքը գա գնա ու ինչ չես ասել։ Ուղղակի այդ ժամանակ ես ուզում էի իմ ու Լուսիի գործի մասին նորություններ իմանայի։ Ու այդ նկարի մասին ես ընդհանրապես գաղափար չունեմ։ Ես այդ ամեն ինչը հասկանում եմ, ես հասկանում եմ, որ ինքը ինձ դիպեմ հացուս տվել այդ նկարը հենց այդտեղ, որ ես իրան ծեծեմ ու հետո նստեմ, բայց դու ինձ ինչի ես խաբել։ Արս, ես քեզ չեմ խաբել, նորից եմ ասում, ուղղակի չեմ ուզեցել քո համար նոր խնդիրներ ստեղծեմ, դրանք տարբեր բաներ են։ Չէ, այդ նույն բանն է տարբեր անուններով։ Լավ, վերջ։ Ուղղակի դու իմացի, որ այդ ամեն ինչին շատ դուր չի եկել, ու էլ չանես տանց։ Հիմա չես փախելու տրամադրությունը։ Ունենց եմ ափսոսում, որ չեմ սպանել։ Արս, լավ, խնդրում եմ, անընդհատ Ալիկի մասին ես մտածում, գլխումդ իրա հետ կռիվ ես տալիս, իմաստը ո՞րն է։ Հիմա մենք միասին ենք, դրանից ավելի լավ բան ի՞նչ կարա լինի։ Խնդրում եմ, փոխի տրամադրությունդ, դու ուզում ես չէ՞, որ ես լավ լինեմ։ Իսկ իմ լավ լինելու համար պիտի դու ուղղակի բարձի տրամադրություն ունենաս ու ուրախ լինես։ Այս ուշ։ Արի գնանք, բայց դուն չէ։ Ուր ենք գնում։ Չգիտեմ, գնամ կհասկանամ։ Գիտես, այսօր ամբողջ օրը մեր մասին եմ մտածել։ Քեզ եմ հիշել, երբ որ նոր էինք ծանոթացել։ Ու ինչն ակնես տպավորվել։ Դե առաջինն, որ ես քեզ մի անգամից վստահեցի։ Չնայած հետո դու անհետացար երկար ժամանակով ու քեզանից ոչ մի նորություն չունեի, բայց մկա շարունակում էի քեզ սիրել։ Հետո հետ եկար ու շատ ավելի մեծ պատմություն սկսվեց։
սկսեցինք իրար ավելի շատ սիրել։ Բայց անընդհատ բաժանվում էինք։ Հետո էլի հետ էինք գալիս։ Դե մենք ենք մեղավոր։ Ոչ մեկի մեղադրել պետք չի։ Հա, ճիշտ ես, մենք ենք մեղավոր։ Մենք չպիտի թողայինք, որ մարդիկ կամ իրադարձությունները մեզ բաժանեին։ Ես ուղղակի մի պահ մտածում էի, որ կարող ենք շարունակել ապրել առանց իրար։ Մտածում էի, որ դե մարդիկ հանդիպում են, իրար սիրում են, հետո բաժանվում են ու դա նորմալ է։ Բայց հետո հասկացա, հիմա հաստատ գիտեմ, որ կյանքում մի անգամ են սիրում։ Ու երբ մենք բաժանվում ենք, հետո փորձում ենք ուրիշի հետ մեր կյանքը դասավորել, դրանով ընդամենը հարմարվում ենք իրավիճակին։ Բայց միևնույնն է, մինչև վերջ շարունակելու ենք սիրել հենց այդ մարդուն։ Դժվարություններ անցած մարդիկ ասում են, ու ես էլ դա գիտեմ, որ եթե չլինեին այդ դժվարություններն ու կորուստները, մենք չենք լինի այնտեղ, որտեղ կանք։ Իսկ ես կուզեի ժամանակը հետ տանք, կուզեի ամեն ինչ նորից սկսենք։ Գիտես, այդ ժամանակ հաստատ ձեռքդ բաց չէի թողնի։ Չէի մտածի, որ Լյուսին կնեղանա կամ մհերը կերթվի, որ ամբողջ կյանքում ինձ չի ների։ Գոնե այդ ժամանակ հաստատ կիմանայի, որ բոլորը կլինեին, մեզ էլ կներեին։ Դե ամեն ինչ ձրոյս չենք կարա սկսենք, բայց մենք էլ շատ ճանապարհ ունենք իրար հետ անցնելու։ Ուստայ եմ լիկը դժվարություններ լինելու են։ Այդ ժամանակ կարաս արդեն ամենի շիշտանես, կողքս լինես, ին ձերկս բրնած, ոչ մի տեղ չգնաս կողքից ես։ Լավ, համաձայն եմ, խոստանում եմ։ Սիրում եմ քեզ։ Ես էլ քեզ։ Ալո։ Գիտեմ, օրենք եմ խախտում, բայց խիղճս տանջում եմ։ Չեմ կարող այսպես կողքից նայել։ Ինչ է եղել։ Չգիտեմ, մանրամասներին չեմ տիրապետում, բայց Արսենին ձերբակալելու հրաման կա։ Քիչ հետո կգան հետևից։ Ես վստահում եմ Արսենին, հավատում եմ, որ Արսենը անմեղ է։ Գուցե հետո զղջամ։ Բայց հիմա այդպես եմ զգում։ Նենց արեք, թող Արսեն այսօր տանը չմնա։ Թող ուրիշ տեղ գնա։ Միչև կհասկանանք ինչ է կատարվում։ Որովհետև որ մտավ այստեղ, երկար ժամանակ դուրս չի գա։
Հաջազվել եմ։ Կարեն ջան, դու Արսենից տեղյակ ես։ Հա, Մարիի հետ է հիմա։ Հա, գիտեմ, ուղղակի ուզում եմ հասկանալ որտեղ են։ Այդ կայտը կապվում ուղղակի չի ստացվում։ Ինչ որ բան ա եղել։ Հա, Կարեն ջան, ուզում եմ ասեմ, որ հանկարծ տուն չգան։ Քննիչներ զանգել, ասես որ Արսենի ձերբակալման թուղթը կա։ Ո՞նց թե։ Բայց այսպես էլ նոր չէին բաց թողել։ Հա, Կարեն ջան, բայց ես մեկ արդեն Լուսիի գործով։ Բայց ինչ հիմքով։ Չգիտեմ, Կարեն, մի բան արա, որ հանկարծ տուն չգան, լավ։ Լավ, լավ։ Սով, Արսենի ու Մարիի իրերը արա քաղաքի։ Ինչ ա եղել։ Արա գացրու։ Հակալելու հրաման ունենք։ Իսկ իմ դեմ ինչ-որ փաստեր կան, որ զերպակալում եք։ Այդ ամեն ինչը մենք բաժնում մանրամասն կներկայացնենք, իսկ հիմա ավելավա առանց ավելորդությունների գազ գնանք։ Չէ, մի րոպե։ Արդյոք խնդրում եմ, մի գնա։ Բարձրացի վերև հանգստացի, որքու համար հանգիստ լինեմ։ Այս ուղղակի սխալվում կա։ Խնդրում եմ, մի տարեք Արսենին։ Արսեն, ես քո հետևից կգամ, մի բան կանենք, չմտածես։ Չէ, բայց մեկը ես չեմ հասկանում։ Արսենին ինչի եք ձերբակալում Լուսիի գործով։ Վերջնով։ Այս շիշը գտել են այն վայրից, որտեղից որ տեղափոխել են Լուսին։ Հետո։ Ծանոթ շիշա։ Գարեջրի շիշի ծանոթը ո՞րն է։ Այս շիշը հայտնաբերվել է մոտավորապես 18 օր առաջ։ Նույնպես չի, որ ինչ որ մեկը բերել է, որ դու կպնես շշին ու տանեն հենց գցեն այդ վայրում։ Այս շշից դու խմել ես։ Անոթացի, տատաբժշկական, տատագենետիկական հետազոտությունների արդյունքներն են։ Դու եղել ես այդ տեղում, ու դրանց առաջ դու նամակ ես ստացել, որ իբր Արտակն ու իր ընկերը չեն կարողանում ազատ տեղաշարժվել։ Դու պետք է ազատ արձակես Լուսին, կամ տեղափոխես։ Հոստից ստացված տվյալներն են։ Նամակը չկա,
սակայն նամակը ստացել է մայրդ, ստորագրել ու հավանաբար քեզ ատվել։ Էլի 18 օր առաջ։ Այդ օրը եղել է դեպք, որ իբր ընկերդ հետևելով Արտակին, դատապաշտպան ալիքին գտել է այդ վայրում։ Ու դու գնացել եք հետևից։ Այդ էլ է եղել 18 օր առաջ։ Դու մի պահ անհետացել ես, ընկերներդ եկել են Երևան, ինչ որ բան սխալ է, ինչ կապ ուներ ընկերդ, դու էր խնդրել, որ գար, թե պլաններն են խառնել իրար։ Ես իմ հետևություններն են, հիմա դու խոսիր։ Ձեզվիլ են ինչ եղավ է, խնդրում եմ ասեք, որ սա ուղղակի թյուրիմացությունը ու Արսենին բաց են թողնելու։ Հիմա ամեն ինչ շատ ավելի վատ է, քան կարող ենք պատկերացնել։ Այսինքն ի՞նչն է ավելի վատ։ Այնտեղ, որտեղ Լուսին էին պահում, Արսենի մատնահետքերով գարեջրի շիշ են գտել։ Ի՞նչ։ Ու այդ մատնահետքերը շատ լուրջ ապացույց է, ես չեմ պատկերացնում, ես ամեն ինչի միջից ոնց ենք դուրս գալու։ Չէ, անհնար է։ Վելեն, բայց մի ելք պետք է լինի, չէ։ Չէ, որ Արսենը անմեղ է, ինքը նման բան չի արել, մի բան մտածի։ Իսկ դու, Սով, ինչի՞ չես ասել այդ նամակի մասին։ Լավ, ես խառը վիճակում արժեր այդ նամակի փաստը թաքցնել ինձանից։ Վելեն, իմ մտքով անգամ չի անցնում։ Սովա, քո անհերատեսության պատճառով այս ամեն ինչը կատարվում։ Դու հասկանում ես, որ հիմա հարցեր են առաջանալու։ Ինչու են թաքցրել այդ նամակը։ Ձեզ Վելեն, հիմա պետք չի ոչ մեկին մեղադրել նամակի համար։ Միևնույնն է, այդ նամակը մեզանից ում ձեռքն էլ ընկներ, ոչ մեկը չենք տալու Արսենին, չէ՞։ Պետք չի մեղավորներ գտնել։ Էլի թոչ դեր, Մարի ջան, բայց ես պիտի տեղյակ լինեի, չէ՞, դրա մասին։ Հիմա այդ նամակը չկա, չէ՞։ Չէ, չկա։ Սով, հիմա ինչ էլ ասես, եթե նույնիսկ ասես, որ այդ նամակում Արսենի ծնունդն էի շնորհավորում, ոչ ոք չի հավատա, որովհետև այդ Արտակը պնդում է, որ իրանք Արսենի հետ պայմանավորվել են նամակների միջոցով շփվել։ Իսկ եթե դու այդ նամակը տված լինեիր, գուցե հիմա մեզ կօգներ։ Ես ինչ եմ արել ես։ Գնել եք առանց զգուշացնելու եկա, դուռն էլ կիսը բացել, դրա համար ներս մտա։ Հավար։ Համարս։ Հիլո։ Հուսով եմ տեղյակ եք նորություններից։ Հա, տեղյակ ենք, բայց դա ոչինչ չի նշանակում։ Այդ շշի վրայի մատնահետքերն էլ ոչինչ չեն փոխում։ Ես չեմ հասկանում, բայց էլ ինչ պետք է լինի, որ ինչ-որ բան փոխի։ Հոպար, Արսենի այդ ամեն ինչի հետ ոչ մի կապ չունի։ Մարի ջան, ես չեմ ուզում քո հետ այս թեմայով խոսել։ Մենք տարբեր կարծիքներ ունենք այս թեմայի շուրջ, ու ես չեմ ուզում քո հետ հարաբերություններ փչացնել։ Ու ես նաև չեմ ուզում մյուս աղջիկս էլ կորցնել այդ տղայի պատճառով։ Եվ դու իմ տղու պատճառով ոչ ոքի չես կորցրել։ Հա, հիմա հիշո բաներ կան Արսենի դեմ, բայց շուտ թե ուշ հետ էլ կբացահայտվի։ Իհարկե բացահայտվելու է, բայց ինձ թվում է ինչ էլ ջրի երես դուրս գա, այդ լավ չի, այդ ոչ մեկին օգուտ չի բերելու։ Հիմա մեզ սպասել է պետք։ Ամենասկզբից էլ հենց Արսենի անունն էր շոշափվում, իսկ դուք բոլորի աչքին թոս փչելով մանեի գալիս, հիմա ինչ եք անելու։ Են նամակն էլ, չէ՞, պարզվեց, որ ուղարկել են։ Լավ, իրականում նամակը ես եմ ստացել, ես եմ մեղավոր, ուղղակի այդ նամակի մեջ ոչ մի տենց արտառոց բան չկար, անգամ Լուսի անունը չկար գրած։
Լավ, եթե Սոֆան սխալվել է, վախեցել է ու չի տվել այդ նամակը, դա դեռ չի նշանակում, որ Արսենը մարդասպան է։ Հիմա Արսենի ընկերներին են կանչելու հարցաքննության։ Ինչի ընկերները ինչ պիտի ասեն, հոբար։ Կարենը հաստատ Արսենին կպաշտպանի։ Բայց Սամվելը, ես հույս ունեմ, որ ազնիվ կգտնվի։ Ու կասի այն ինչ որ կա։ Լովա, քո հետ խոսելը անիմաստ է, ես ինչ էլ ասեմ, դու մեկ քո կարծիքը չես փոխել։ Այս պահին ոչ իմ կարծիքն է կարևոր, ոչ էլ քո վիլին։ Այս պահին հիմա մենակ սպասել է պետք։ Ես սպասում եմ։ Ես պետք է իմ սեփական աչքերով տեսնեմ, ոնց են պատժվում իմ աղջկա սպանողները։ Եթե Արսենը կապ չունենա, իր անունը չէին տա։ Իր անունը չէր շոշափվի։ Հավատա, Վիլեն, ես էլ քո նման ցավում եմ։ Ես էլ չեմ ուզում, որ Արսենի մատը խառը լինի այս հարցում։ Բայց ես պետք է իմանամ։ Ես պետք է իմանամ, ով Արսենը։ Ում եմ ինձ հարազատ համարել, ում եմ իմ տուն թողել։ Ի վերջո ես պետք է իմանամ, ում հետ է Մարիս իր կյանքը որոշել կապի։ Ես հիմա տեսնում եմ իմ աղջիկը լացա լինում։ Ու այդ իմ համար մեծ ցավ է։ Բայց ես իմ աղջիկը լացը չեմ կարողանա փոխել իս աղջիկս կյանքի հետ։ Ինձ էլ հասկացեք։ Քեզ մեղադրանք առաջադրվում Լուսին առևանգելու, ազգուշությամբ սպանելու և քննությունից Լուսիի տեղը գտնվելու վայրը թաքցնելու համար։ Այս պահից սկսած դու գլխավոր կասկածյալ ես համարվում։ Արտակը տևական ժամանակ եղել է հիվանդանոցում, հետո էստեղ։ Արտակի հանցակցի անունը դեռ պարզ չի։ Բայց այն, որ դու եղել ես դեպքի վայրում, ոչնչացել ես նամակը, բավարար հիմքեր են քեզ մեղադրանք առաջադրելու համար։ Մնացածը դատարանում։ Հուսադրող ոչ մի բան չկա, ոչ մի բան։ Ես չգիտեմ այդ շիշը որտեղից է հայտնվել այդտեղ։ Ես ինչի մեջ ինձ քաշեցիր, ալիկ։ Նորից ասեմ։ Չէ, չէ, ես հինգին գումարացի արդեն ես պատմությունը գիտեմ։ Ուղղակի ես եմ եղել հիմար, որ ավելի խորը փոսի մեջ ինձ գցեցի։ Բայց դե քեզ ինչ կա։ Հեսա հերվից գնայես, թե ոնց են ինձ ցամա տալիս։ Ու հետն էլ գումարած արդեն ես սուտը։ Ալիկ, ես վաղատ խաղա շատ։ Հաղո իմի ջայլոց, ասեմ, ես ծուցմունքս փոխելու եմ ու ասելու եմ, են ինչ կա։ Սխալ ես անում։ Ոչինչ, թող մի անգամ էլ ես սխալվեմ։ Ինձ մի քանի ժանդուր։ Էլի։ Հա, վաղը ես քեզ ապացույց կբերեմ ու դու կփրկվես։
Արի սենց պայմանավորվենք։ Դու ունես մինչև վաղը ժամանակ։ Եթե ինչ-որ դրական փոփոխություն մինչև վաղը չեղավ, ես բառ առ բառ ճիշտ պատմեմ։ Հա, մեկ էլ, ամեն ինչ նշելու եմ, ինչի մեջ դու ինձ քաշել ես։ Պայմանավորվեցինք։ Ավելի սան, մամյատ չհանգստանայինք, դու հերիքա խմես, ղեկին ես, տուր ինձ ավելի լավ։ Հարամ չես դու։ Կարենն է։ Թապեմ, բայց կես չեմ տար։ Արս լավ էլի, ասենք դու։ Հասկացա, հիմա ոչ մի բան չեմ կարող անել, իսկ կարող եմ մնոյան եմ տեսնել, լավ, գալիս եմ. Սպասեք մի ռոպե, էլի խնդրում եմ. Հա, Մարի ջան. Շատ բան կա Արսենի դեմ? Արդեն ասեցի, հիմա լովային էլ տղեկին էլ հարցաքննում են. Ու եթե… Եթե… Ասենին օգնող ոչ մի բան չգտնենք, շատ լուրջ հոդված է, մարդուն արևանգել, այրել, չգիտեմ միջև ուր կգնան։ Իսկ քանի տարի կտան։
Չգիտեմ, դուրս կգա թե չէ։ Հետո։ Սանը զանգեց ու ասեց, որ Ալիկին է հետևել։ Ու այնտեղ է, որ իր կարծիքով Լուսին է պահում։ Գնացիք։ Հա։ Որովհետև իր մեքենան փչացել էր։ Ով էր գնացել Սամվելի մեքենան բերելու։ Արսենը։ Ասացիր, որ գարեջուր եք խմել։ Գարեջուրը խմել ենք խանութի մոտ, շշենդրը տենք թողել։ Իսկ Արսենը տեղը գիտեր։ Ես եմ բացատրել, որ գա։ Ամեն ինչ պարզ է, էլ հարցեր չունեմ։ Մեկ էլ մի բան, ինչ եք կարծում։ Արսենը կարող էր տեղեկություն ունենալ Լուսի առևանգման մասին ու թաքցներ։ Կարող էր։ Իսկ կարող էր համագործակցել Արտակի ու Արտակի հանցագիցների հետ։ Կարող էր, զուտ ձեր կարծիքն եմ ուզում իմանալ։ Ձեզ վիլեն գոնը դուք մի լավ բան ասեք։ Ոչ մի լավ բան, ամեն ինչ Արսենի դեմ է։ Հակոբյանը ասաց, որ եթե Արսենի դեմ ապացույցներ հայտնվի, հայտնի չի քանի տարի կտան, կամ հնարավոր ընդհանրապես դուրս չգա։ Ճիշտ է ասում։ Այսօր կամ վաղը պետք է հրաշք լինի, որ ինչ-որ բան գտնենք, կամ պետք է ինչ-որ մեկը տեսած լինի, ոնց են այդ շիշը վերցրել ու տարել այնտեղ, իսկ դա հնարավոր բան չի։ Ու այդ նամակը։ Պետք է կավ հա օգնություն ես։ Ես իմ կյանքում ոչ մեկին այդքան չեմ անտել Ալիկը։ Իսկ ես կյանքում ոչ մեկին այդքան չեմ սիրել, ինչքան քեզ։ Ալիկ, ինչ ես ուզում, որ անեմ։ Հիշում ես, որ քեզ ասում էի արդարությունը չի հաղթում։ Դու ինչ էիր հավատում։ Ես գիտեմ, որ դու կարող ես Արսենին օգնել։ Ես գիտեմ, որ իմ ամեն ինչ քո ձեռքերում է։ Ինչ ես ուզում, որ անեմ։ Խնդրեմ, աղաչեմ, նվաստանամ քո առաջ։ Ուզում եմ, որ գաս իմ հետ։ Ու որ գաս, անձնագիրդ էլ կբերես։ Ինչի համար։ Քո Արսենին փրկելու համար։ Պար։ Ամեն ինչ Արսենի դեմ է։
Այդ շշերը, որ թողել ենք այդ տարածքում, հնարավոր չի տեղ կամերան էլ չեր լինեն։ Կարի հիմա իրարից նեղանալու ժամանակը չէ, էլի մի տարի հասկանանք ինչ պետք է անենք։ Ես հասցեն ասել եմ, բայց չգիտեմ ինչքանով էտ ամեն ինչը կօգնի։ Ես քո հետ ոչ մի բան չեմ ուզում հասկանալ։ Դու ես հետ նամակ ուղարկել։ Անձնագիրդ բերել ես։ Ինչի՞ տա պետք։ Կասեմ։ Ու այդ շիշն էլ ես, չէ՞ դու դրել։ Ուղղակի չգիտեմ ոնց։ Անձնագիրդ բերել ես։ Արտակին էլ ես դու ուշում, թե ինչ ասի։ Իմ մի խոսքը կփրկի քո Արսենին։ Ինչ ես ուզում, որ անեմ։ Ինչը վերջ չես լսում, Մարի։ Իմ մի խոսքը կփրկի Արսենին, բայց կկործանի ինձ։ Ես շատ հեռուն եմ գնացել, հանում քեզ։ Ես քեզ խնդրում եմ, մի խառնի ինձ քո կեղտոտ գործերին։ Ես ես ամեն ինչը քո համար եմ արել, Մարի։ Էլի եմ ասում, կգործանի ինձ, իմ մի խոսքը, բայց կփրկի քո Արսենին, ու ես ստիպված եմ լինելու երկրից գնամ ու էլ երբեք հետ չգամ, Հայաստանից։ Շատ բարդ որոշում եմ, գիտես։ Ալիք, խնդրում եմ քեզ, դու շատ լավ գիտես, որ Արսենը մեղավոր չի, հիմա իրան դատա սպասվում, պարզ չի, թե ինչ դատա վճիռ կլինի։ Ինքը իր կյանքի կեսը բանտում կանցկացնի։ Ու բացի դա, ուղղակի իր վրա կմնա Լուսին սպանողի պիտակը ամբողջ կյանքում, դու հասկանում ես։ Շատ լավ եմ հասկանում։ Բայց ուղում մտցնեմ, կյանքի կեսը չէ։ Ինձ մի քանի մանրուք է պետք, որ ես ավարտին հասնեմ, որ իրան ցմահ տամ։ Արտակն է արել։ Արտակն է մեղավոր, ինչի՞ չթողեցիր, որ ինքը պատասխան տա, ինչի՞ խառնվեցիր։ Անուն քեզ։ Ես ամեն ինչը ես անուն քեզ եմ արել։ Դու երևի մոռացել ես ինչքան եմ ես քեզ օգնել։ Քո կողքն եմ եղել ամենադժվար պահերին։ Նույնիսկ քո կյանքն եմ փրկել, Մարի։ Իսկ դու ինչ արեցիր։ Ասացիր շատ շնորհակալություն, Ալիկ ջան, բայց դու ինձ էլ պետք չես։ Ես շատ հեռուն եմ գնացել, Մարի, ուլ հետ դարձի ճանապարհ չկա։ Էլի եմ կրկնում, իմ մի խոսքը կփրկի քո Արսենին, բայց կկործանի ինձ։ Հիշի, իրան ցմահ են տալու։ Արսենի վրա լինելու է այդ պիտակը, որ ինքը Լյուսին սպանել է։ Ահ, ու մեկ եմ ուռացեք ես ասեմ, Արտակը երեկ խոսում էր ինքնասպանությունից, ու որ էտել անի, կմնա մենակ Արսենը։ Հակոբյանը տենց մոտիկա ձեր ընտանիքի հետ, չի ասել, որ մյուս հանցակցի անունը չկա։ Ինչ ա մնում, մենակ Արսենը։ Ինչ ես ուզում, որ անեմ։ Ես խոստովանական նամակ կգրեմ, ու ստիպված կլինեմ գնամ երկրից, ուրիշ անձնագրով ու ուրիշի անունով։ Հա, դու կանես դա։ Եթե գաս հետս, դու հիմա կարաս փախնես դրից ու գնաս պատմես այն, ինչ ես քեզ ասեցի։ Բայց այդ քեզ չի օգնի, որովհետև դու համարյա թե Արսենի կինն ես։ Ալիք, ես հղի եմ, ես երեխա եմ ունենալու, դու ոնց ես դա պատկերացնում։
Ես քո երեխուն կսիրեմ մի երեխու պես։ Նես ոնց որ քեզ եմ սիրում, Մարի։ Այդ հաղորդագրությունը ես կուղարկեմ, երբ որ լինենք մենք ինքնաթիռի մեջ։ Ինչո՞վ ոտ բարձրանալը։ Ու դու յուրաքանչյուր պահի կարող ես իջնել ու գնալ, եթե ես դա չանեմ։ Հասկացա՞ր։ Այնտեղ լիքը մարդ կա, անվտանգության աշխատակիցներ։ Ես չեմ կարող ոչ մի բան քեզ անել, եթե խաբեմ քեզ։ Մենք չենք գնալու Եվրոպա, ինչ որ հայտնի քաղաք կամ Ամերիկա։ Մենք նենց տեղ ենք գնալու, որ մեզ 50 տարի էլ մանգան չեն կարողանալու գտնել։ Հանձնագիրդ բերել ես, հստային որ բերել ես։ Գալիս եմ։ Դես ես ամեն կեղծիկ կհասկանամ։ Ինչ-որ մեկի ասել ես։ Հեռախոսով։ Հեռախոսով։ Անձնագիրն է։ Անձնագիրը։